իրարա հաջորդ ռեժիմները Տիգրան յուրացրել են բարբերաբար եւ համակարգային կերպով ժողովրդի իշխանությունը, նախ ձևավորվել են որպես անցավոր համագործակցություն, յուրացրել են ժողովրդի իշխանությունը եւ համակարգային կերպով խախտել են նրանց մարդկանց ամբողջ ժողովրդի հիմնարար իրավունքները։ Բացի դա, կատարել են հայրենիքի դավաճանություն, պայմանավորված պատերազմի միջոցով, նպատակ ունենալով տարածքներ հանձնել ազատագրված Արցախը, հանձնել այնուհետև Հայաստանի ինքնիշխանությունը տալ Կրեմլին։ Եվ այդ հանցավոր համագործակցության մահակը եղել է ոստիկանությունը եւ կոնկրետ Օսիպյանը այդ ոստիկանության այդ մահակը գործի դնելու կարկառուն ներկայացուցիչներից մեկն է։ Պետք է այսօր այս փոփոխություններից հետո իրավաքաղական գնահատական տրվեր ասացիս, այսինքն ընդունվեր, որ տեղի է ունեցել ժողովրդի իշխանության յուրացում, պետության զավթուն, պետությունը վերածվել է անցավոր համագործակցության գործիքի, որի միջոցով նրանք շարունակել են կատարել իրենց հանցագործությունը, այդվում կատարել են հայրենիքի դավաճանություն։ Եվ Օսիպյանը այդ հանցագործությունը կատարած կարևոր անձանցից մեկն է։ Նա ոչ թե դուժող է, դուժողը Հայաստանի Հանրապետությունն է, հայ ազգն է, Հայաստանի բոլոր քաղաքացիներն են, եւ նրանք պետք է ասեն, թե ինչ համաձայն են, որ պարոն Օսիպյանը պատասխանության ենթարկի, թե ոչ, եւ Օսիպյանի նմանները, ոչ թե Օսիպյանը պետք է որոշի, մենք պետք է պատասխանության ենթարկվենք, թե ոչ, մենք որ ընդվզել ենք այս համակարգի դեմ, ընդվզել ենք պետությունը զավթելու դեմ, դավաճանության դեմ, ժողովրդի իշխանությունը յուրացնելու դեմ։ Այս խեղկատակությունը երկար չի տևելու, եւ սա ամենակոպիտ սխալն էր, որ համակարգը վերջին շրջանում թույլ տվեց։ Շատ ուժեղ է իրեն զգում համակարգը, բայց ազգը ավելի ուժեղ է։ Պարոն Ավետիսյան, դուք լսել եք, այո, պարոն Օսիպյանի ամբողջական ցուցմունքը։ Կային հատվածներ, որոնք ըստ ձեզ պարոն Օսիպյանը միգուցե այլ կերպ էր ներկայացնում այստեղ, հակասում էր նախնական։ Անշուշտ շատ դրվագներ կային, հատկապես զրահամեքենայի գրոհի հետ կապված։ Ինքը եւ պարոն Եղեզարյան այնտեղ կանգնած են եղել եւ զրահամեքենան կրակելով նույնիսկ ուշադրության չի առել, որ բարձրաստիճան զինվորականներ են կանգնած, նրանց համար միևնույնն է եղել, թե ում կզոհաբերեն, եւ ցանկացած ոստիկանի սպանություն լրացուցիչ ռեսուրսեր համակարգի համար, ռեժիմի համար իր տիրապետությունը ամրապնդելու եւ շարունակելու նպատակով, ինչպես վարվեցին Գագիկ Վկրչյանի կյանքի թելը խզելու դեպքում եւ ինչպես վարվեցին Դեպանոսյանին ուղակի անձնարարությունով սպանելու պարագայում։ Այնպես որ էլի շատ դրվագներ, թե վերաբերմունքի հետ կապված, թե իր հեռախոսի, մի խոսքով ամեն ինչ փորձեց լղոզել, իհարկե չկարողացավ, նկատելի էր, որ չէր կարողանում 100%-ով ամեն ինչ շղթել, բայց լրիվ ուրիշ իրավիճակ է եղել եւ ցավալի է, որ մենք չունենք այսօր այն անցումային արդարադատության ատյանը, որտեղ այս գործը պետք է քննվեր, որպես այս ընթացքում պետության դեմ գործած հանցանքներին ի պատասխան կատարված մի գործողություն եւ նրա իրավաչափությունը որոշվեր ապստամբության իրավունքի եւ մարդասիրական իրավունքի խաչմերուկում։ Սա պետք է տեղի ունենար, ես ցավում եմ, որ մենք դեռևս դոփում ենք որպես պետություն, որպես ազգ, դոփում ենք այս համակարգի ստեղծած մահացու ճահճում, բայց նաեւ համոզված եմ, որ մենք դուրս կգանք մի ամուր ջանքերով, դուրս կգանք այստեղից, արդեն էական փոփոխություններ կան մեր երկրում եւ փոփոխությունները շարունակվելու են, այս վիճակը այսպես չի մնալու, իրավապահ եւ դատական համակարգերը նույնպես վերադարձվելու են ժողովրդին։ Շատ լավ, այսինքն 10 հոգի ստացա, բայց ամենալավը են կարանքից, այսինքն նրանց վրա համաներումը չի տարածվում։ Ոչ միայն 10 հոգի, այս համաներումը առհասարակ սա նույնպես խեղկատակություն էր, այդ համաներման համապատասխան դրույթը, որ մեզ վերաբերում է, նաև վերաբերում է մինչև ՊՊՑ գնդի գործողությունը կեղծ մեղադրանքների տակ հայտնված անձանց, այդ թվում օրինակ պարոն Գարեգին Չուգազյանին, որ հիշում եք 15 թվականին միասին կալանավորվեցինք մոտ 1 ամսով, հետո մինչև հիմա դուք պատկերացրեք, որ այդ դրույթը
այդ կետը, այդ օրենքի, որ երևի կամ անգրագետներն են կազմել կամ թերևս ինչ-որ հատուկ նպատակներ են ունեցել, բայց այնքան հատուկ են եղել իրենց նպատակները, որը վերաբերում է նաև անցյալի փաստերին։ Ինչպես կարող է 16 թվականի դեպքի վերաբերյալ որևէ մեկի վերաբերմունքը կարծիքը վերաբերվել 15 թվականի, գիտենք, որ կեղծիք է, բայց այնուամենայնիվ ենթադրենք եղել է այդ դեպքի վերաբերյալ նույնպես վրա նույնպես տարածվեց։ Սա ինչի մասին է խոսքը, այս սա լրիվ խեղկատակություն է։ Հովհաննեսյան, բայց դուք հենց այս դատարանում նաև ինձ հետ զրույցում համաներման նախագծի երբ որ ընդունվեց եւ աջընտրությունից առաջ դուք հայտարարեցիք, որ ձեզ համար ընդունելի է այս տարբերակը։ Մենք ասացինք, որ հիշում եմ ես, որ մեզ համար միևնույնն է, ես այդ բառնել եմ ասել, որ կլինի, չի լինի, հաշվի առնելով, որ երկրում տեղի ունենում փոփոխություններ եւ մենք չենք ուզում, որ մեր գործողություններով, մեր ընդհանուր արմամբ հակադրվելով խանգարենք փոփոխությունների պրոցեսին, ինչպես կառավարությունը նախանշել է, նկատի ունենալով, որ մեր ժողովուրդը համաձայն է այդ ուղղությամբ գնալուն, մենք եւս խոչընդոտ չենք հարուցում եւ համաձայն ենք, որ ոչինչ, թեկուս ընդունելի չէ, բայց թող կատարվի, թող տեղի ունենա այդ համաներումը։ Հիմա էլ իմ կարծիքը չի փոխվել, եթե համաձայն լինեին, որ համաներումը կիրառվեր, մենք դեմ չենք լինի դրան։ Էլի նույն նկատառումների ձեռնելով, էլի նույն տրամաբանությամբ առաջնորդվելով, բայց դա չի նշանակում, որ համաներման մեզ տեքստի մեզ վերաբերող մասը համապատասխանում է իրավունքի սկզբունքներին եւ առասարակ թեկուս օրենսդրական տեխնիկայի կանոններին։ Սակայն փոխել հնարավոր չէ, թե այդ տեքստը հասկանալի է, որ փոխել հնարավոր չէ, ես ասացի արդեն, որ ես հիմա զուտ մեխանիզմի իմաստով լուծումը չեմ կարող ասել, բայց հաստատ լուծում լինելու է եւ այս թատրոնը շատ երկար չի շարունակվելու։